Ուրեմն մի քանի դաս առաջ խոսացինք OOP-ի մասին, ճիշտ է, ու հիմնական կոնցեպտները ասեցի OOP-ի, այսինքն ժառանգականությունը, էնկապսուլյացիան, մեկ էլ պոլիմորֆիզմը։ Դրանց հետ կապված ինչ հարցեր ունեք նախ, ցանկացած հարց կարաք գրեք, քննարկենք, հետո կշարունակեմ առաջ, մի երկու օրինակ ցույց կտամ, հետո վերջում մի քիչ ավելի մեծ օրինակ ցույց կտամ, որ ձեր պրոյեկտին նման ալնելու, որը դուք վերջում կանեք, ու կվերջացնենք այսօր։ Ինչ հարցեր ունեք, չկա։ Շատ լավ։ Ուրեմն մի հատ էլի փոքր օրինակ եմ սարքել ժառանգականության հետ կապված, ոնց որ ավելի դեմոնստրատիվ լինի, այսօր պատկերացրեք, ոնց որ այնց ժառանգականություն բառը ավելի շատ մի քիչ ավելի շատ կենսաբանության մեջ է նման, ոնց որ ասում ենք ժառանգականություն, այդ ենք մտածում, այդ ժառանգականության ծառը, թե ասենք որ կենդանին, որից է սերվում։ Հիմա այդ մոդելի հիման վրա ասենց մի հատ կլաս սարքենք, թող ինքը իր անունը լինի animal, այդ կենդանին կարող ունենա ինչ-որ անուն, ինքը ինչ-որ գործողություն է կարող անի։ Հիմա իրանից կարանք ժառանգենք մի հատ շուն, մի հատ էլ կատու։ Ամեն կլասը ինքը ինչ-որ ֆունկցիոնալություն ունի, որ իրան է հատուկ, օրինակ էս fetch-ը ու swstring-ը, բայց երկուսն էլ կարող են ինչ-որ գոհունակություն հայտնել, ասենց ասած, ինչ-որ ուրախանալու դեպքում ինչ-որ գործողություն անեն։ Հիմա երբ որ մենք այս dog կլասի օբյեկտ սարքենք ու կանչենք այս show of action-ը, ինքը այս dog կլասի մեթոդն է կանչելու։ Ու ասելու է, որ այսինչ մենք ունենք նույն օբյեկտը, դի վատ է։ Հիմա նորմալ է։ Լավ, շարունակենք, իմ ինտերնետը մի քիչ ստաբիլ չի, փորձեմ ինչքան կարամ, ուշադիր կլինեմ ձեր ֆիդբեքին։ Ուրեմն այս դեպքում մենք ունենք պոլիմորֆիզմի օրինակ, այսինքն նույն անունով, նույն signature-ով ֆունկցիա ունենք, բայց ինքը տարբեր բաներ է իմպլեմենտ անում։ Dog-ը իր իմպլեմենտացիան ունի, cat-ը իրան ունի։ Հիմա ստե այս օրինակը որ վազեցնենք, ունենք ինչ-որ կենդանիների հավաքածու, անցնելու ենք ամեն կենդանու վրով ու կանչելու ենք այս show of action ֆունկցիան։ Այս դեպքում dog-ի օբյեկտի դեպքում
Dog-ի ֆունկցիան է կանչելու cat-ի օբյեկտի դեպքում cat-ին է, animal-ի դեպքում էլ animal-ին է։ Հիմա եկեք հեսա բազացնենք ու տեսեք առաջի կենթանին մեր մոտ rover-ներ, հետո fluff-ին, luck-ին, scout-ը, ու վերջում animal-ը հենց առանձնապես կարևոր չի անունը։ Սա իրենց գործողությունները։ Այս inheritance-ի մեկ էլ polymorphism-ի հետ կապված ինչ-որ եթե հարց ունեք, ասեք, չէ, անցնենք արդեն առաջ։ Dog-ը ինչի չունի init ֆունկցիան։ Եթե հիշում եք, երբ որ ինչ-որ օբյեկտի ֆունկցիա կանչվում էր ու ինքը չկար, ինքը գնում իր ծնողի ֆունկցիան էր համապատասխան կանչում։ Հիմա ստե քանի որ չենք ուզում ավել ինչ-որ ատրիբուտ ավելացնենք dog-ի վրա, մեզ պետք չի իր init-ը սարքել։ Երբ որ փորձում ենք dog-ը սարքենք, իր վրա չկա init-ը, գնում է animal-ի init-ն է կանչում։ Ինչ-որ մի ձևով animal-ի instance փոփոխականները չենք տալու dog-ին ու cat-ին։ Դե քանի որ ժառանգված է, dog-ի վրա մենք animal-ի սաղ instance փոփոխականները կարանք տնենք։ Օրինակ ստեղ self name-ը, որ name-ը animal-ի վրա է սահմանած, բայց մենք կարող ենք իրան վերցնենք։ Ահա, սուպեր հրաման է։ Օրինակ, երբ որ ունենք նույն անունով երկու ֆունկցիա, այսինքն polymorphism, որ ոչ միայն թազա ֆունկցիոնալությունը կատարենք, ասենք ինչ-որ բան կա, որ նախորդ ծնող օբյեկտում արվել է ու մեզ պետք է, որ էլի այդ գործողությունը արվի, այս ֆունկցիայում ասում ենք գնա սուպերի ֆունկցիան կատարի, այսինքն ինքը այս սուպեր ֆունկցիան վերադարձնում է իր ծնող օբյեկտ այն կլասը, որից ժառանգվել է, այդ ծնողական օբյեկտի ռեֆերենսը, ու իր վրա կանչվում է show of action-ը։ Այս սուպերի պահը պարզ է։ Ոնց որ պատկերացրեք, ոնց էր, երբ որ ֆունկցիան կանչում ենք, չէ, ինքը ինչ-որ ձև փաթաթվում էր, մեջը ամ ռեֆերենսներ խփվում բանի այդ օբյեկտի, հետո էլ տրվում են պարամետրերը։ Հիմա որ սուպերը կանչում ես, ինքը մի հատ նայում է այս օբյեկտը, որ ես ունեմ։ Ինքը ում հետ է կապված, գնում է այդ մյուս օբյեկտի բանն է, ռեֆերենսն է տալի։ Իսկ հնարավոր է դրսից dog-ի instance-ի համար animal-ի show of action-ը կանչել։ Չհասկացա։ Այսինքն, ոնց որ սուպերը չունենանք, ինչ-որ մի հատ շուն սահմանենք, հա։ Ու ինչ-որ ձև animal-ի, երբ որ ստեղ show of action-ը կանչենք, ինքը այս animal-ի body-ն կատարի, դա հարցը։ Եթե սենց գրենք,
նո parse բնականը չի կատարվի, որտեղ override է ալնում։ Նո իրականում Այսօր այս դեպքում չենք կարող անենք, բայց եթե ուզում ենք կարանք sense բան փորձենք անենք show fiction show fiction ուտանք շունը եկեք սա փորձենք տնենք ինչ անում իրոք էստեղ այսի փակեմ Այսի էս առաջին կանչի արդյունքն է, էս էլ երկրորդ։ Ոնց որ ստե ուղղակի Python-ի հենց թե ինքը ոնց է կազմակերպում օբյեկտին ֆունկցիա bind անելը, այսինքն ոնց է մեթոդները սարքում, զուտ դրանից օգտվելով սենց շրջանցեցի այդ։ Ոնց որ համարյա ամեն ինչ կարելի է շրջանցել, ուղղակի գաղափարն է այս ամեն ինչի, որ ինքը քո համար ծրագիրը ավելի པարզ սարքի, որ դու ջոկես, ասենք, ինչ որ մի բանի հետ գործանելուց ինքը ինչ է։ Այս կլասը օբյեկտները իրենք ուղղակի абստրակցիայի ձև են։ Ուրիշ հարցեր ունեք։ Այն ժամանակ եթե հիշում եք, մենք ունենք, չէ, static մեթոդ գաղափարը իր միջոցով կարող ենք արդեն առանց հենց օբյեկտը փոխանցելու սարքենք ոնց որ ֆունկցիա, որը կլասի մակարդակի է։ Հիմա այս որ գրել ենք static մեթոդ ինքը ինչ է իրականում։ Եկեք մի քիչ խոսանք հենց այս կառուցվածքների ու ընդհանրապես դեկորատորի գաղափարի մասին։ Դեկորատորը պատկերացրեք ֆունկցիա է, որի պարամետրերից մեկը կարող լինի ֆունկցիա, ու մի քանիսն է դաժե, ու ինքը վերադարձնում է մի ուրիշ ֆունկցիա։ Այսինքն ինքը ոչ թե ինչ որ թվեր է ստանում, ինչ որ օբյեկտներ է ստանում, դրանց վրա գործողություններ անում, հետո քեզ պատասխան տալի, այլ իր արգումենտներից ինչ որ մեկը ֆունկցիա է, ինքը նույնիսկ կարող ֆունկցիան հետ վերադարձնի։ Հիմա ստանդարտ դեկորատորներ կան, օրինակ functools-ի partial-ը, ինքը իրանից ինչ է ներկայացնում։ Պատկերացրեք ունեք ֆունկցիա, որ այն հատ պարամետր է ստանում, դուք partial-ի միջոցով կարող ինչ որ պարամետրեր ֆիքսեք ու ստանաք մի հատ ֆունկցիա, որը մնացած պարամետրերի հետ է աշխատում։ Ամենահասարակ օրինակը եկեք նայենք։ Հիմա ունենք ֆունկցիա, որը երկու թվեր է իրար գումարում։ Հիմա պատկերացրեք ինչ որ պահի ինձ պետք է այս պարամետրերից մեկը ֆիքսել։ Հիմա ես ասում եմ, որ այս add3 ֆունկցիան ոնց որ մասնակի ֆունկցիա է sum-ից ու իր համար առաջին պարամետրը ֆիքսել եմ 3։ Հիմա երբ որ ես կանչեմ add3 ֆունկցիան 5-ով, պատասխանը ստանալու եմ 8։ Եկեք փորձենք։ Էսա։ Այս գաղափարի հետ կապված ինչ որ հարց կա։ Եկեք մի քանի ուրիշ սենց օրինակներ ասեմ։ Map-ը գիտեք։ Ինքը ստանում է ինչ որ collection ու ինքը ինչ որ collection է ստանում
ու ստանում է ինչ-որ ֆունկցիա։ Այդ ֆունկցիան կիրառում է collection-ի սաղ անդամների վրա ու վերադարձնում է մի հատ ուրիշ collection։ Ոնց որ հենց map-ը ինքը բարձր կարգի ֆունկցիա է, ինքը ստանում է այդ լամբդա ֆունկցիան կամ ինչ-որ ցանկացած ուրիշ ֆունկցիա, որ տվել ենք, ու այդ է կիրառում։ Նա ոնց ֆիքսենք երկրորդ պարամետրը։ Ну կարանք ուղղակի բանը որպես keyword argument տանք print Այս արդեն ան է 5 բեն 3 Այս partial-ին ընդհանրապես ասացի, ինչքան ուզում եք argument կարաք տակ, ասենք թող լինի cd, չէ։ Իմաստես, եթե fix-եմ 3 4 5, ինքը այս առաջի 3 հատը fix-ելու է, ու ես ինչ է կանչեմ, այս d-ն է փոխելու։ Այսինքն այս դեպքում պատասխանը 7 է տալու։ Բայց եթե ուզում եք ինչ-որ կոնկրետ argument fix-եք, դրա համար keyword argument-ով եք իրան դիմում։ Ասենք։ Բայց sense բան հնարավոր չի, չեք կարող տակ keyword argument, հետո ասեք 4։ Sense բաները արգելված են, ընդհանրապես ֆունկցիայի կանչի ժամանակ սկզբում տրվում են արգումենտները, հետո keyword արգումենտները։ Ոնց մեկում ես չեք կարող ինչ որ սկզբում տակ արգումենտ, հետո keyword արգումենտ, հետո արգումենտ։ Որ ինտերպրետատորը չի կարող ջոգի ոնց էլի տեղերը փոխի այդ արգումենտների, որ ճիշտ աշխատի։ Դրա համար էդի կանխելու համար ինչքան կարում արգումենտները լրացնում է, հետո արդեն keyword արգումենտներն են գալի։ Սրա հետ կապված ուրիշ հարց ունեք։ Այստեղ տեսանք, որ վերցրել ենք ուղղակի ինչ-որ ֆունկցիա ու իր փոխարեն ստացել ենք մի հատ ուրիշ ֆունկցիա։ Հիմա եկեք խնդիրը մի քիչ բարդացնենք, արդեն մեթոդները փոխենք կլասների։ Ու էլի ինչ-որ գումարման գործողություն անող ֆունկցիա ունենք ու նա դեկորատոր ենք սարքում, որը մեր տված արգումենտները քառակուսի է բարձրացնում։ Հետո ոնց ենք կազմակերպում։ Ուրեմն ունենք այս դեկորատոր ֆունկցիան, ինքը որպես արգումենտ ստանալու է այս ֆունկցիան։ Այսինքն ստանալու է add squares-ը։ Add squares-ը ստանալուց հետո պետք է ինչ-որ ձև self-ը ամեն ինչից առանձին պահենք ու արգումենտների հետ աշխատենք։ Դրա համար ստե ներսը մի հատ ուրիշ ֆունկցիա ենք սարքում, այս արգումենտները իրան տալիս ենք, որ պատկերացրեք այս գրելաձևով այս add squares-ը տրվում է այս ֆունկցիային ու վերջում ստե մի հատ թազա ֆունկցիա է վերադարձվում, որը ունի նույն signature-ը ինչ որ էսի։ Հա? Էլի self ունի, արգումենտներ ունի ու ինչ որ keyword արգումենտներ ունի։ Հիմա սրա մեջ արդեն ոնց ուզում փոխում ենք մեր արգումենտները ու արդեն կանչում ենք այն օրիգինալ ֆունկցիան։
Ստեղ եկեք սրանք լփակեմ։ Այստեղ նայեք, եթե ուղղակի add-ն ենք կանչում, 1-ը 2-ին է գումարում։ Երբ որ add squares-ն ենք կանչում, արդեն քառակուսի է բարձրացնում, նոր է գումարում։ Ինչ-որ հարց ունեք սրա հետ կապված։ Ահա։ Ինչի համար է էսի երկու դեկորատորով սարքած։ Եթե առաջի օրինակի հետ կապված հարց չունեք, կանցնենք առաջ։ Ոնց որ ասում էի, այս ֆունկցիան փոխարինվելու է մի ուրիշ ֆունկցիայով։ Հիմա կարանք նույն ձև այդ ֆունկցիան, որը ստեղ առաջացել է, ստե դրած է։ Կարանք էդ էլ դեկորատորով փաթաթենք։ Հիմա երբ որ երկու անգամ եմ գրել, այս առաջի դեկորատորով եկալելու է այս add quads-ը, տեղը մի հատ ուրիշ ֆունկցիա դնելու, որը թվերի քառակուսիներն է գումարելու, հետո այս մյուս դեկորատորը արդեն այդ ֆունկցիան վերցնելու է, տեղը մի հատ ուրիշ ֆունկցիա դնելու, որը արդեն արգումենտները մի անգամ էլ է քառակուսի բարձրացնում։ Պարզ է էս։ Այսինքն այս անելով ստանալու ենք մի հատ ֆունկցիա, որ իրան թիվ ենք տալիս, այդ թվեր ենք տալիս, բարձրացնում է 4 աստիճան, նոր գումարում է։ Այսի որ աշխատացնենք, տեսեք, մեկին գումարած 16, պատասխանը 17 է։ Հասկանալի է այս պահը։ Ահա, շատ լավ։ Հիմա լավ, այստեղ սենց ինչ-որ ֆունկցիա ենք դրել, որ արգումենտները այս ձևով փոխի, բայց կարող է միշտ չի էլի, որ ուզում ենք քառակուսի բարձրացնի։ Եկեք մտնես դեկորատոր սարքենք, որ իրան մենք կարողանանք դրսից տանք, թե ինչ փոփոխություններ ինքը կարող անի արգումենտների հետ։ Դե կարանք օրինակ այդ անենք, այս դեկորատորը փաթաթելով, այսինքն մի ուրիշ ֆունկցիա ենք ունենում, որի առաջի արգումենտը կլինի, թե ոնց փոփոխեմ իմ այդ ֆունկցիայի արգումենտները։ Այստեղ եթե կիրառությունը նայեք, դե այս պարզ է, չէ, որ այս դեկորատոր ֆունկցիան ոնց որ կարելի է ուղղակի, չգիտեմ, սենց գրել, չէ, մեջը գրել այդ ֆունկցիայի անունը, բայց ոնց որ գրելաձևը մեթոդներում սենց է, ոնց որ այս սովորական ֆունկցիա կարելի է ուղղակի կանչել։ Հիմա ես իրան ուղղակի կանչել եմ, այս արգումենտով, ու ինքը իմ համար դեկորատոր է։ Հիմա ես այս լամբդան տեղադրելու եմ ստե, ու այս ֆունկցիայի տեղը տեղադրեմ այս դեկորատոր ֆունկցիան, մեջը էլի self-ն է, արգումենտներն է, keyword արգումենտներն է, բայց այս անգամ արդեն արգումենտների գրով անցնելու եմ ու
Իմ ես custom տված ֆունկցիան աշխատացնեմ արգումենտների վրա։ Այս օրինակում ասում եմ, որ արգումենտը մեկով ավելացրա ու իրանց արտադրյալն եմ հաշվում, այսինքն որ ստեղ տամ 2.3, ինքը 3 անգամ 4 է անելու։ Նսա, արդյունքը 12։ Հարց ունեք սրա հետ կապված։ Կարելի է սենց բան էլ անել, օրինակ ստեղ են մյուս դեկորատոր ֆունկցիան տալ, ինքը ինչ է անելու, արգումենտները վերցնելու է, մեկով մեծացնի, հետո նոր քառակուսի բարձրացնի, հետո դրանք բազմապատկի իրար։ Այսինքն մոտավորապես սենց անելու արդյունքը գումարելու է իրար, բարձրացնի քառակուսի ու բազմապատկի իրար։ Սրա արդյունքը ինչ է, 9 անգամ 16, չգիտեմ ինչ է անում։ Չէ՞։ Քառակուսի է բարձրացնում։ Դարձնելու է 3, 9, որ հերթականությունը փոխեմ, տենակ ինչ կլինի, 144։ Հա, այսինքն, երբ որ հակառակ էր, սկզբում քառակուսի էր բարձրացնում, գումարում էր 1, այսինքն 5 անգամ 10 էր անում, 3-ի քառակուսի գումարած 1։ Փաստորեն, ինչ հերթականությամբ դեկորատորները դրել ենք, այդ հերթականությամբ անում է։ Ինչ տարինակ է։ Ինչ-որ հարցեր ունեք սրանց մասին։ Դեկորատոր ֆունկցիան
Դե նայեք, ըստ դեկորատոր ֆունկցիան ունենք, ինքը երկու պարամետր է ստանում։ Ճիշտ է։ Կարանք սենց անենք։ Կարանք ուղղակի ստե ասենք, որ A-ն ու B-ն է, չէ։ Կարանք սենց անենք ուղղակի։ Սա տեսեք, բան չփոխվավ։ Էլի արդյունքը 5 է։ Ոնց որ այս ad-ի տեղը, այս ad squares-ի տեղը մի հատ ֆունկցիա է լինելու, որը էլի պետք է իրան self-ը տանք առաջի արգումենտը, երկրորդ արգումենտը։ Այս մեր դեպքի համար կարանք սենց գրենք։ Հիմա որ կամայական մեթոդի համար այդ աշխատի, անկախ նրանից տեղ սենց էլի արգումենտներ են լինելու, թե սենց keyword արգումենտ կունենանք, այդ ամեն ինչը որ աշխատի, ստեղ ասում ենք, որ ինքը արգումենտներ է ստանալու ու keyword արգումենտներ։ Այս արգումենտները փոխում ենք ու էլի ֆունկցիային նույն ձև փոխանցում ենք իր արգումենտներն ու keyword արգումենտները։ Այդքան բան։ Ծոր քանի որ մեթոդ է, մենակ այս առաջի արգումենտն ենք կարանք սենց գրենք, բայց հետո պետք է ստուգենք այդ առաջի արգումենտը ինչ տիպի է, ասենք, որ self-ը չփչացնենք, բայց գիտենք, որ մեթոդը արգումենտ է, ասում ենք, այս առաջի արգումենտը լինելու է այդ օբյեկտը, որի վրից կանչվել է, հետո իր հենց այդ ֆունկցիայի արգումենտներն են գալու։ Պարզ է այս մասը։ Այս դեպքում, հա, ոչ միայն A ու B-ն, այլ սենց ասեմ, որ պատկերացրեմ մի հատ սենց ինչ-որ բան ունենք, ասենք A, B, C, հիմա եթե երկուսն էլ այս մի ֆունկցիայով սարքենք, որը այս երկու արգումենտն է ստանում, չէր աշխատի մեր դեպքում։ Մեզ ուզում եմ, որ համ այս ֆունկցիան նույն դեկորատորով կարողանամ աշխատացնեմ։ Դրա համար ստեղ ասում եմ, համար կարևոր չէ արգումենտները ինչ են, քանի հատ են, այս ֆունկցիայից ինչ արգումենտ ստանամ, սաղի վրա աշխատացնելու եմ ես։ Պարզ եղավ այս պահը։ Այս օրինակի սրա մասին ինչ-որ ուրիշ հարցեր ունեք։ Եթե չունեք, անցնենք հաջորդ օրինակին դեկորատորների։ Պատկերացրեք, ինչ-որ գործողություն եք անում, որը
կարա կատարվի ու կարա չկատարվի։ Ну, ամենա տենց օրինակը, այս օրինակը ասենք կարելի է կիրառել վեբ սերվերների մեջ, ինչ որ մի հատ սերվիսի request եք ուղարկում, որ եթե հասավ, հարց չկա կլինի, բայց եթե չհասավ, հնարավոր է ուզում եք էլի փորձեք այդ նույն request-ը։ Մի քանի անգամ փորձեք, տենակ, ասենք դա աշխատելու է թե չէ։ Օրինակ, որ ինտերնետը լավ չի լինում, չէ, Telegram-ում ներքևը ցույց է տալի, ասենք 2 վայրկյանը 1, ասում է 2 վայրկյանից կփորձեմ կպնել։ Չի կարող կպնի, ասում է 4 վայրկյանից կփորձեմ կպնել։ Էլի չի կարող, ասում է 8 վայրկյանից, ու տենց շարունակ, մինչև կպնի։ Հիմա էլի կարանք մի հատ ֆունկցիայի մեջ գրենք այդ փորձելու պահը, բայց պատկերացրեք մի 100 հատ տարբեր տեսակի request-ներ ենք սարքում ու սաղ տեղերը այդ նույն կոդը գրելը տենց մի տեսակ հարմար չի, սիրուն չի, հետո մի բան որ փոխենք 100 տեղ պետքա փոխենք, դրա համար էլի սիրուն դեկորատոր ենք սարքում, որ ֆունկցիան ուզում ենք որ մի անգամ աշխատելուց ու հաջողության չհասնելուց հետո մի հատ է փորձի, ուղղակի այդ դեկորատորով փաթաթում ենք։ Մեզ retrade դեկորատորը ինչ է ստանում։ Ստանում է քանակը փորձերի, ստանում է հաջորդ փորձը քանի վայրկյան հետո անի։ Այս երրորդ պարամետրն էլ ասում է ոնց որ եթե դու չկարեցար 3 վայրկյան հետո անես, պետք է մի հատ է փորձես, ասում է ոնց որ քիչ է հավանական, որ 3 վայրկյանից էլի կստացվի, արի 6 վայրկյանից փորձի։ Այսինքն այս ժամանակը մեծացնում է ինտերվալը հաջորդ փորձի ու հիմիկվա փորձի։ Հիմա այս դեկորատորը ինչ է անում։ Էլի ֆունկցիայի ստանում է ֆունկցիան, որը պետքա փորձի մի քանի անգամ անել ու փորձում է իրան։ Ասում է քանի հլը կարամ մի հատ փորձ անեմ ու արդյունք ունեմ, հենց արդյունք ունեցա, վсё դուրս եմ գալի։ Եթե արդյունք չունեցա, պակասացնում եմ փորձերի քանակը, ենթադրենք ասում է 3 անգամ փորձի, էսա մի անգամ փորձ եղավ, չստացվավ, փորձերի հաջորդ քանակը 2 եմ սարքում, սպասում եմ 3 վայրկյան, հետո այս սարքում եմ 6 ու մի հատ եմ փորձ անում։ Գալի նայում եմ, եթե պատասխան եղավ, շատ լավ, եթե չեղավ, սարքում եմ retray-ների քանակը 1, 6 վայրկյան եմ սպասում, այսի սարքում եմ արդեն 12 վայրկյան։ Մի հատ եմ փորձում, եթե չստացվավ, տեն 1 0 է դարել արդեն, վсё։ Էլ փորձելու իրավունք չունեմ։ Գալի դուրս եմ գալի, ասում եմ վերջ, չի ստացվում։ Ծոր էսի մեխանիզմը, որ ինչ որ ֆունկցիա, որ հնարավոր է ի վերջո չկատարվի, ինչ որ ժամանակը մեկ փորձեք։ Ինչ հարց ունեք այս օրինակի հետ կապված։ Այստեղ արդեն ամեն ինչ պարզ է, հա։
Լավ, եթե դեկորատորներից հարցեր չունեք, եկեք այդ օրինակ ցույց տամ, որ ինքը խաղ է, տենակ մեջը ինչ օբյեկտներ կան, ու ցույց տամ այդ խաղը ոնց է մոդելավորած Python-ում, հետո ձեր պրոյեկտների վրա որ աշխատեք, ձեզ էլ է պետք լինելու ինչ-որ մոդելներ սարքել, ոնց որ այս թող լինի մի հատ օրինակ, որ պատկերացնեք, թե OOP-ն ոնց կարելի է կիրառել։ Հիմա ստեղ այս խաղի նպատակն է, ասենց գոնշիկներ կան, ֆռում են, ճանապարհ է, ճանապարհի այս ճանապարհը երկչափ է, ամեն կոորդինատում ճանապարհը կարա լինի կամ ուղիղ, կարա լինի կամ թեքվի աջ, թեքվի ձախ, կարա լինի խաչմերուկ, կարա լինի տեղաձև ինչ-որ կտոր, ասենք այս կողմից, մեկ էլ այս կողմից ճանապարհ կա, այս դիմացը փակ է։ Այս մեքենաները ինչ իրավունք ունեն։ Իրանք կարող են ինչ-որ random տեղեր կարա նիտրո լինի, կարա յուղ լինի, ու կարա ինչ-որ զուտ health ավելացնող ինչ-որ մի բան լինի։ Այս մեքենաները իրանք կարող են այդ բոնուսներից օգտվեն, բոնուսները ուտեն։ Ու կարան մյուս մեքենաներին կրակեն, կարան իրանց ունեցած յուղը թափեն ճանապարհին, մյուս մեքենան գա սղա գնա կպնի ինչ-որ միտեղ կյանքերը պակասացնի, նպատակն է խաղի հնարավոր շատ աճոկ հավաքելն է։ Աճոկը հավաքվում է ուրիշին սպանելով, մեկը շուտ տեղ հասնելով։ Ճանապարհները ինչ-որ քարտեզների տեսակներ կան, նախորդ տրվում են, չգեներացվում, ոնց որ գիտեք արդեն որ կետը ինչ ձևի ճանապարհ է։ Հիմա եկեք այս վիդեոն միացնեմ, տենակ ընդհանուր որ աշխարհը ոնց է աշխատում, տենց անցնենք կոդին, թե որ կտորը ոնց է մոդելավորած, որ ավելի պարզ լինի, ոնց կարելի է կիրառել open ստեղ։ Ստեղ տեսեք բոնուսներ կար, այս լավ եկեք հերթով ասեմ, ստեղ կարող են իրար կրակեն, խփեն, ում կյանքը 0 է դառնում, մեռնում է։ Հնարավոր է յուղ թափել, յուղից հետո սղում ուղակի գնում կպնում է ինչ-որ պատի։ Բոնուսները jump-ին random առաջանում են, կարաս այդ բոնուսները ուտես։ Հիմա ստե տեսեք, որ կրակում է, ինչ-որ փոքր քարեր է կրակում, նո պակրշկեք են, քարեր չեն, 3 հատ է միաժամանակ թռնում, ինչ-որ մեկը մյուսից ինչ-որ անկյան տակ տես բացված։ Կամ հնարավոր է մեծ պակրշկա խփել, իր դեմիջը ավելի մեծ է, բայց ինքը օրինակ ճանապարհին կպնելուց անդրադառնում է։ Սա էլ ինչ ֆիչերներ կա, հեսա նայենք։ Նո փաստացի տենց էլ ֆիչեր չկա, փաստորեն ունենք իր, որ կարող ենք շպրտենք, իրանք երկու տիպի են, կամ այդ փոքր պակրշկեքը, կամ մեծ պակրշկեքը, ունենք յուղ, որ կարանք թափենք, ունենք նիտրո, որով կարա մեր արագությունը մեծանա, ու կարանք ինչ-որ ящикներ ուտենք, որ մեր կյանքերը շատանում է։ Հիմա եկեք սրա ոնց որ մոդելը նայենք, ոնց է սարքած OOP լեզվով։
Ասենք պարզ է մեր համար, չէ՞ որ այնտեղ ցանկացած օբյեկտ կարելի է ինչ-որ sense unit անունով կլասի օբյեկտներ սարքել, չէ՞, դե любой օբյեկտ։ Սա պատկերացրեք, չգիտեմ, սա ամենապրինցիպիալ բանն է, որ սաղ այդ խաղի առարկաները կարող սրանից ժառանգվեն։ Ինքը ինչ ունի, ինքը ունի ինչ-որ համար, այս ուղղակի խաղի համար է պետք, որ կարենա միարժեք իդենտիֆիկացնի, որ օբյեկտին էս կոնկրետ հասե։ Ամեն ինչ ունի զանգված, ունի կոորդինատներ, ունի արագություն, ունի անկյուն, ունի անկյունային արագություն։ Լավ։ Ուրեմն այս ամեն unit-ը երկու հատ ֆունկցիոնալություն ունի, մեկը թույլ է տալի մի հատ ուրիշ unit-ի նկատմամբ անկյունը չափել ու թույլ է տալի ուրիշ unit-ի նկատմամբ հեռավորությունը չափել։ Ոնց որ ուրիշ բան չենք կարող անենք այս unit-ների հետ։ Ահա։ Հիմա եկեք անցնենք ոնց տեսակ, դա մեր պակրիշկեքը մեկը յուղ է, սենց ինչ-որ շրջանաձև unit են, սրանից կարանք ժառանգենք, ինքը ժառանգված է unit-ից, բայց մի հատ ավել պարամետր ունի, իր ռադիուսը։ Ռադիուսից կախված, այդ unit-ը կարող լինի փոքր պակրիշկա, մեծ պակրիշկա, մեկը ինչ-որ յուղ կարող լինի, այսինքն այդ յուղի չափերն է տված։ Հիմա որ նայենք այդ projectile-ներին, այդ թռնող, այսինքն բաներին, պակրիշկեքին, ինքը շրջանաձև unit-ից է ժառանգած։ Մյուս բանն էլ էտի յուղն էր, որ էլի շրջանաձև բանից էր, այդ unit-ից էր ժառանգված։ Այսինքն մենք ընդհանրացնում ենք իրենց ֆունկցիոնալությունը, ասում ենք կա երկուսն է գիտենք, որ ինչ-որ չգիտեմ, ինչ-որ դիրք ունի, զանգված ունի, ինչ-որ պարամետրեր ունի, իրենց համար ընդհանուր է, որ իրենք շրջանաձև են։ Ասենք այդ յուղը ինչ-որ տեղ թափված է մնալու, չի շարժվելու, հարց չկա, բայց մեզ պետք է իր դիրքը, արագությունները զրոյալնելու, ինքը ամեն ինչով նման է շրջանաձև unit-ին։ Միակ պարամետրերը, որ ավել է, դա lifetime-ն է, որ տեսակ յուղը ինչ-որ ժամանակ հետո գույնը կորցնում էր ու չէր ազդեցություն չէր ունենում։ Մեր ժառանգված է circular unit-ից, circular unit-ն էլ unit-ից է ժառանգված։ Լավ, բա մեքենաները ինչ կարան լինեն։ Մեքենաներն էլ rectangular unit-ից են ժառանգված։ Այս rectangular unit-ը ունի սաղ նույն պարամետրերը ինչ-որ unit-ը, բայց փոխարենը ունի լայնություն ու բարձրություն, կամ լայնություն, երկարություն, կարևոր չի։ Այսինքն իր չափը սրանցով է որոշվում, արդեն ռադիուսը դեր չի խաղում։ Նա որ նայենք մեքենան այդ քառակուսի այդ ուղղանկյուն unit-ից է ժառանգված։ Ստե տեսեք, ես գրել է ձևը rectangular unit init։ Էսի նույնն է, ինչ որ գրես super init։ Ու էլի մնացած պարամետրերը։ Ստե բառացի ասում ենք, էլի որ բանն է rectangular unit-ն է, ոնց որ սրանից ենք ժառանգել, ստեղ էլ որ super-ը կանչում ենք, super-ը գնում նայում է ումից է ժառանգվել, տենց rectangular unit-ն է, բերում ճպսնում ստե։ Մի վարքյան, փաստորեն unit-ը բոլորի մոդելավորման հիմքն է։
Ընդ շարժվող ամեն ինչինը կարելի ասել unit-ն է։ Քարտեզն է, որ unit-ի հետ այդպես կապ չունի։ Մեկ է կա player, նո դա այդ խաղի սպეციფիկա կարակ չունենակ էլի player-ը։ Դա զուտ այս աշխարհի հետ կապված բանն է, ինչ որ մեծ օբյեկտ է, որով կարող ես ջոգես այդ մեքենան քո խաղացողինն է, թե չէ։ Մյուս հարցը, բայց այդտեղ էլ self չենք գրում։ Չէ։ Հա, չէ, ստե self-ը չենք գրում արդեն։ Ստե մեկ էլ ունենք բոնուսը, բոնուսն էլ է ուղղանկյուն։ Բոնուսն է իր տիպով է որոշվում։ Ասենք նիտրոյա, յուղա, կյանքա, թե ինչա։ Ոնց որ ունենք ուղղանկյուն բոնուսներ, ուղղանկյուն ավտո, գալիս է կպնում է այդ բոնուսին, բոնուսը վեկալում է, հետո որպես շրջան կարա շպրտի, կարա թափի ու տենց շարունակ։ Ստե ինչ որ կլասներ ունենք ինքը ավելի շատ ոնց որ enumeration լինի, որ կարենանք հեշտ աշխատենք բոնուսի տիպերի հետ, ասենք սենց ինչ որ ձև սարքվում է էլի, ասում է ունեմ բոնուս, բոնուսը այս սաղ պարամետրերը ունի, էլ չգրեմ էլի, որոշում, $10 unit params։ Վերջում էլ ասում ես, չգիտեմ, bonus type-ս nitro-ը։ Տես կարանք bonus ավելացնենք։ Մեքենան էլ են որ տեսակ ես բագի տիպի էր, կարա մեծ մեքենա էլ լինի, այդ կարևոր չի։ Էլ ինչ կա ստեղ։ Ну direction-ները edge, էլի, այն բանը արած, enumeration-ը սարքած ուղղությունները։ Game move, oil nightсing, ну player-ը զուտ ինչ որ օգնական ֆունկցիաներ ունի, աշխարհի մոդելավորմանը տես կապ չունի։ Player context-ը նույն ձև, player context-ի վրա զուտ այդ player-ի ավտոներն են։ Projectile-ը այլի տիպերով սենց մոտավորապես, այս էլ բանն է, ճանապարհի տեսակն է։ Ինքը ձախ է թեքվում, աջ է թեքվում, տեղաձևը, խաչմերուկա։ Տենց ինչ որ հարցեր կա այս մոդելի հետ կապված։ Ну world-ը ստանում է ինչ որ պարամետրեր, թե խաղը ինչքան է տևելու, քարտեզի ամբողջ լայնությունը, բարձրությունը ինչքան է, խաղացողները ովքեր են, ինչ ավտոներ ունեն, ոնց որ ամբողջ ինֆորմացիան հետո հավաքած է այս world-ի մեջ։ Այս խաղին ինչա պակասում խաղը սարքելու համար։ Ну այս կոդը ոնց տեսակ ուղղակի բան էր, օբյեկտների հավաքածու էր, այսինքն գրած էր class ու init-ները։ Ստե չկար ոչ մի ֆունկցիոնալություն այդ օբյեկտների ինտերակցիայի մասին։ Էսի ուղղակի խաղի մոդելն է, էլի։ Այս որ կարենակ սարքեք, պետքա մնացած ֆունկցիոնալությունը սաղ իմպլեմենտացնեք։ Ասենք մեքենային ասեք գնա այսքան, այդ բանին projectile-ին պետք է ասեք քանի ինչ որ բանի չես հագի այդ արագությամբ թռի այս ինչ ուղղությամբ ու տենց շարունակ էլի։ Ստե զուտ մոդելն է։ Այսինքն ունեք դուք այդ օբյեկտները, բայց թե այդ օբյեկտները ոնց են շարժվում, ստեղ սահմանես չի։ Քարտեզի սարքելու պահը, ну ստեղ չկա քարտեզի հետ կապված ոչ մի բան, ինչքան գիտեմ։
Բայց քարտեզը ինքը իրանից ներկայացնելու է երկչափ մատրից ու ամեն կոորդինատում գրածալնելու այդ թայլի տեսակը։ Ասենք empty-ն դատար կա, դե ճանապարհ չկա, vertical-ը ուղղահայաց ճամփա է, horizontal-ը հորիզոնական, left top corner-ը ոնց որ ճանապարհ ալնելու, որ ներքևից գաս, թեքվելու ես աջ։ Այսինքն բանը անկյունը լինելու է ձախ վերևում, էլի։ Ոնց որ մատրից ալնելու, որի մեջ էս թվերը լրացրած են։ Սենց մի հատ բան սարքենք 3 4 6 5 Այսի սենց մի հատ ճանապարհ ալնելու, ասենք, այ Իշում միտքը հասկանալի է, էլի, երևի օղը կալնելու ուղղակի։ Սոր պատկերացրեք, էսի մի բանն է, չգիտեմ, ճանապարհի էս մի կտորն է, էսի 3-ն է, սենց ասած, էսի 4-ն է, ոնց որ գալիս է ներքևից աչա թեքվում է ձախ բանը, անկյունը ձախ վերևում է, ստե անկյունը աջ վերևում է, ստեղ անկյունը աջ ներքևում է, ստեղ էլ անկյունը ձախ ներքևում է, սենց մի հատ լուփ հալնելու։ Սպարզ է աշխարհը սարքելու պահը։ Մեծ խաղերը, նու, հա էլի, կարելի ասել, նայած ինչ խաղեր, ասենք Minecraft-ը, որ ահա որ մեծ եռաչափ աշխարհը, ճիշտ ասած չգիտեմ ընդ ոնց է արած, որ կարա մենակ քո մոտակայքի աշխարհը ինչ որ ձև ոնց որ պահվի, լոդելնի քո բանի մեջ, այդ աշխարհի մատրիցի մեջ, հետո երբ որ շարժվես, ինչ որ կտոր, չգիտեմ, գրվի, ասենք դիսկի վրա, մի հատ այն կտորը, որը պետք է հիմա երևա, կարդա ավելացնի բանին, մնացած աշխարհին, տենց ինչ որ ձև կարան բան անեն, կարգավորեն այս հարցերը։ Իրեք դե նկարում, հա։ Չհասկացա, իրեք դե ինչը։ Չեմ կարող ասեմ, այդ ոնց է ելնում։ Ինչ-որ ուրիշ հարցեր ունեք էս խաղի, ոնց որ խաղի մոդելի հետ կապված։ Ասում եմ էլի փոքր օրինակ է ինչ-որ OOP-ի, որ կարելի է տենց որպես լավ օրինակ նայել։
Եթե ուրիշ հարցեր չունեք, արդեն վերջացնենք։ Հա, դեում բանը, ոնց որ չես կարող ամեն պիքսելի կոորդինատները պահես, դա էֆեկտիվ չի։ Ոնց որ ավելի լավ է, ոնց որ այդ երաչափ աշխարհը ինչ որ հարթություններ ունենաս, այդ հարթությունների դիրքերն ու անկյունները չափերը պահես։ Սովորաբար բան են անում, եռանկյունիներով են սարքում։ Նայած ինչքան հզոր է վիդեոկարտա, այդ եռանկյունները ավելի ճշգրիտ տեղում դնում ռենդեր են անում, էլի նկարում են։ Լավ ժողովուրդ, ինչ երկար։ Մի հատ էլ, եթե թելերի շարք ես ուզում ստանաս,